Ողջույն սիրելիներս, հետաքրքիր տեղում եմ գտնվում, եկել ենք ամանորյա սեղանաթոռներ գնելու, դիզայնո խանութում ենք, այստեղ գործում է լավ մեծ զեղչեր, կարող եք տեղեկացված լինել, անցած վլոգս մի քիչ տխուր վլոգ էր, բայց որոշեցի չհիասթափվեմ ու ավելի ամուր լինենք, հիմա պտտեմ, տեսնեք, այստեղ ինչեր կա, ամանոր է, գուցե դուք էլ զեղչերը գործում են, կարող եք դուք էլ մոտենալ, տեսնել ինչ կա, այ հիմա պտտեմ, այստեղ շատ լավ աղջիկներ կան, շատ լավ ընդունեցին, շատ լավ սպասարկում է, կարող եք մոտենալ Զեյթունի City ներքևի դիզայնոն, հասցեն չեմ հիշում, Ռուբինյանց 13, ահա, դրոպ 7, այնտեղ ճանապարհին կտեսնեք, որ գաք, հիմա ես պտտեմ ու ցույց տամ խանութի ինչեր կա։ Հիմա տեսեք ինչ գեղեցիկ եւ ասեմ, որ գները բավական մատչելի են ուրիշ սրահների հետ, որտեղ մենք արդեն եղել ենք։ Տեսեք, սա ամբողջ, չէ, այս ամբողջի, չէ։ Հա, տեսեք, այս ամբողջի կամոդ է այստեղ, այդտեղ զգեստապահարան, աղջիկներին չեմ ուզում նկարել, այսպես ձեզ մոտավորապես ցույց կտամ, դուք կհասկանաք, բավական գեղեցիկ է, մահճակալը տեսնում եք, տումբաները իրա կողքի շատ գեղեցիկ են, այսպիսի ոճի սիրահարների համար խնդրեմ, կարող եք ընտրել այսպիսի, տեսեք բազմոց, բազկաթոռները, իդեպ ինքը հայկական արտադրության է, ամբողջը, եկեք օգնենք, որպեսզի մեր հայ վարպետներին ավելի այսպես օգնած լինենք, ոչ թե չասեմ ում անունը չտամ այդ շների չեմ էլ ուզում, տեսեք խոհանոցել են այստեղ հավաքում, շատ գեղեցիկ է, որակապես իսկապես շատ լավն են, տեսեք ինչ գեղեցիկ սեղան է հիմա, մոտենամ, տեսեք, ահա, տեսնում եք ինչ գեղեցկություն է ժողովուրդ ջան, ես չէ, լավ, ցույց չեմ տա, անակնկալ կանեմ ձեզ համար, հետո որ բերեն, ցույց կտամ, թե որ սեղանն ու աթոռներն եմ ընտրել, տեսնեմ կգուշակեք դուք, թե ինչ եմ ընտրել, տեսեք, շատ գեղեցիկ են, տեսեք, գներն էլ կարող եք տեսնել, այս գներից զեղչվում են, հիմա զեղչեր կան, տեսեք, սիրուն է, չէ, աթոռները շատ գեղեցիկ են, ամեն ինչն է շատ գեղեցիկ է, այստեղ երեխեք, այնքան դժվար է ընտրություն անելը, այնտեղ շատ գեղեցիկ, կանաչ բազմոց կա բազկաթոռներով շատ գեղեցիկ է, չգիտեմ, իմ ոճի մեջ է, ինչ շատ է դուր գալիս, այլ հեսա ամուսինս վճարը անի, ես լոգոն էլ նկարեմ, որպեսզի ձեզ ավելի լավ տեսանելի լինի, հիմա թող դուր գա, այս կանաչը շատ գեղեցիկ է, ազնվությամբ եմ ասում, ասեք գնամ դիմացից նկարեմ, որպեսզի ձեզ ավելի տեսանելի լինի, գուցե նոր տարում ցանկանում եք ձեռք բերել նման գեղեցիկ կահույք շատ լավ կլինի և էլի եմ ասում, մեր բիզնեսը կխթանենք, տեսեք ինչ գեղեցկություն է աղջիկներ, ահա, տեսնում եք, շատ գեղեցիկ է, գույնի առումով, այստեղ նույնիսկ կարող եք ընտրել ձեր ցանկացած գույներով, տեսեք, թե ինչ տեսականի կա գույների, ձեր բնակարանին համապատասխան, ձեր վարագույրներին, չգիտեմ, պատերին, ինչպես որ դուք կկամենաք շատ գեղեցիկ գունային երանգներ կան, որ պալիտրան շատ լավն է, հիմա ես այստեղ էլ լոգոն ձեզ ցույց տամ, տեսեք ինչքան գեղեցիկ, տեսեք,
Տեսակ շատ գեղեցիկ խանութ է, ես այս խանութը շատ վաղուց գիտեմ, երբ որ մեր դպրոցի, իմ դպրոցի, Շիրվանզադե դպրոցի դիմացում էր, ինքը են էլ ես եմ, այսպես, տեսակ պուպուշներ ջան, դե կգաք, ձեր նոր տարվա առևտուրը, այս գեղեցիկ խանութից կանեք, վերաբերմունքի մասին խոսք չկա, երկու հարկ է, ներքևում էլ կա չեմիչնի ներքև, ու մոտավորապես արդեն պատկերացում կազմեցիք, դե ինչ, հաջորդը կլինի մեկ այլ խանութից, եթե գնալու եմ նվեր ընտրելու, կմիանամ ձեզ, եկել եմ նվեր ընտրելու, ասեմ թե ում համար և ինչի համար, չգիտեմ ինչ ընտրեմ, չգիտեմ ինչ ընտրեմ, հիմա մի քիչ էլ պտտվեմ, տեսնեմ ինչ կարելի է ընտրել, կան, չգիտեմ, այստեղ գեղեցիկ կուլոններ կան, կամիլ կա, այստեղ իրավունք չեմ հարցրել, մի քիչ վախենում եմ, սենց նարիսկ նկարեմ, կարող եմ, շատ գեղեցիկ դրամապանակներ կան, տեսեք, Սիրելիներս, ես եկա տուն, մենք մեր գնումները կատարեցինք, մի հատ տեսեք մազերից վիճակը, որովհետև դրսում անձրև էր ու քանի որ անձրև էր, իմ մազերը բնականաբար ունի մի փոքր իրենից այսպես ալիքներ ու անմիջապես բզբզվում է։ Ես գնացի իմ նվերն էլ ընտրեցի, այնտեղ խանութում քիչ նկարեցի, որովհետև նկարելու առանձնապես այդպես բան էլ չկար, Զեյթունիսիթի երկրորդ հարկում էի ու գնացել էի նվեր ընտրելու, իմ ընկերուհու տարեդարձն է այսօր, ընկերուհի, որի հետ մենք շատ հարազատացել ենք, ծանոթացել ենք 11 տարի առաջ Սինգապուրում, այդ իրենց ընտանիքը մեզ համար դարձավ շատ հարազատ, այսպես մի չգիտեմ, միջավայր, որտեղ իմ տղան, քանի որ փոքր էր ու լեզուն չէր հասկանում անգլերեն չինարեն, շատ դժվար էր ու Լուսինայից ընտանիքը դարձավ մեզ համար, իմ տղայի համար դարձավ շատ կարևոր մի այսպես կենտրոն, հայկական կենտրոն, որտեղ ինքը գտնում էր իր ամենաուրախ այսպես պահերը, ընկերուս անունը Լուսինե, իսկ աղջիկը այն ժամանակ 11 տարեկան էր Աննան, հիմա արդեն օրիորդ ամերիկյան համալսարանում է սովորում եւ Լուսնեի ամուսինը Վահագը, որին ինձ համար կոնկրետ ինքը շատ հարազատ մարդ է որպես եղբայր, մի խոսքով այսօր իմ ընկերուհու տարեդարձն էր եւ ես գնացել էի ընկերուհուս համար նվեր գնելու եւ ցանկանում էի գնել լավագույնը իր համար, որովհետեւ ինքը որ իր մարդ տեսակը իսկապես շատ լավ մարդ է իմ ընկերուհին։ Իդեպ իմ կյանքում շատ են Լուսինեներն ու Վահագները, իմ եղբայրն էլ է Վահագ, մյուս իմ ընկերուհին, որի հետ մենք արդեն 20 տարվա ընկերուհիներ ենք եւ ծանոթացել ենք Մոսկվայում, ապրում է Արտաշատ քաղաքում, էլի Լուսինե է, եղբոր անունը Վահագն, իմ հորեղբոր աղջիկն էլ է Լուսինե, այնպես որ քրոջս տղայի անունը Վահագ է, այնպես որ իմ կյանքում Վահագներն ու Լուսինեները շատ են, իսկ Լուսինե գիտեք լույս բառն է, Վահագն, դա ագնի կրակ բառն է, այնպես որ լույսերն ու կրակներն ինձնից իմ կյանքից անպակաս են եւ ես շատ ուրախ եմ։ Հիմա ձեզ ցույց տամ, թե ինչպիսի ուրեմն նվեր գնեցի, այսպիսի արծաթյակ կախազարդ գնեցի, նուռ է, նռնակարեր է մեջտեղում, շատ գեղեցիկ է, չգիտեմ ինչպես պահեմ, որ
ցույց տա, ինչպես է ցույց տալիս, չեմ կարող ասել։ Ափսոս, մի տեսակ իմ հեռախոսը լավ ցույց չի տալիս, չեմ հասկանում, թե պատճառն ինչ է, ինչու։ Ահա, մի խոսքով երևի թե պարզ է։ Էլի կողքերի ինք ունի աշխատանքներ, հետևը դատարկ է, շատ գեղեցիկ կախազարդ է։ Այսպես, սա էլ ընտրեցի իմ ընկերուհու համար, իսկապես շատ հարազատ մարդ է իմ կյանքում, առհասարակ իմ բոլոր ընկերուհիներն են ինձ համար շատ թանկ, ես շատ քիչ ընկերուհիներ ունեմ, շատ չունեմ, երևի 4 ընկերուհի ունեմ, որոնց շատ սիրում եմ, մեկին շատ քիչ ենք հանդիպում, իմ քաջարանի ընկերուհին, որ Երևանում է ապրում, շատ քիչ ենք հանդիպում, այդպես ստացվել է ժամանակի առումով, բայց դա այնպիսի մի, ասենք, ընկերություն է, որ եթե դու տարիներով էլ իրեն չտեսնես, օդի ու ջրի պես կարիքը զգում ես այդ մարդու, իսկապես շատ լավ ընկերուհիներ ունեմ և ցանկանում եմ, որ դուք բոլորդ էլ ունենաք։ Մի խոսքով, երևի երկար մի քիչ բլբլացի, ամուսինուս հաստատեց, հիմա քեզ կնկարեմ, շտրավկան, մի խոսքով, սիրելիներս, լավ մնացեք, այսպիսի կարճ տեսանյութ եմ այսօր դնում, մի հատ սրանից առաջ նկարել էի, ինչ-որ ջեռեփուկ եմ պատրաստել, ինձնից հնարել էի, պատրաստեցի, բայց դա երևի թե չտեղադրեմ, որովհետև մի մասը կա, մի մասը արդեն չկա, մի խոսքով, կտեսնեմ, եթե հարմար լինի կդնեմ, եթե չէ չեմ դնի, եթե այսօր տեղադրեցի կտեղադրեմ, եթե չէ վաղը տեսնեմ, եթե ընկերուհիս կցանկանա, մեր զրույցներից մի քանի կադր կնկարեմ, կտեսնեք, թե մենք ինչ հետաքրքիր թեմաներ ենք շոշափում, եթե իհարկե ընկերուհիս համաձայնի։ Իսկ այսօրվա համար առայժմ, եթե վաղը չմիանամ, չնկարեմ, այսօր հրաժեշտ տամ, ոչինչ, մի փոքր կադր կկպցնեմ այստեղ, եթե նկարեմ։ Մնացեք Աստծով, սիրելիները, շնորհակալ եմ այն բոլոր մարդկանց, ովքեր նոր են բաժանորդագրվել, բարով եք եկել իմ ալիքը բաց է ձեզ համար, ես ինքս բաց մարդ եմ, շնորհակալ եմ շատ, որ իմ կողքին եք, որ հետևում եք, որ ժամանակ եք գտնում։ Մնացեք Աստծով, սիրում եմ բոլորիդ։ Ձեզ հետ էր Սեդան, սիրով։